Հայ սիրելի հետևորդներ, այսօր իրականանում է իմ երազանքներից եւս մեկը։ Գիտեք, ես հաճախ լինում եմ Եգիպտոսում, այստեղ շարմե շեխում ու տեսնում եմ շատ ու շատ, այսինքն յուրաքանչյուր հյուրանոցի առջև կան աշխարհի տարբեր երկրների դրոշները, սակայն հայկականը չգիտես ինչու չկա։ Միշտ մտածում էի դրա մասին, փորձում էի այդ հարցին լուծում տալ ու վերջապես իմ շատ սիրելի գործընկերոջ Վանտուր կազմակերպության հետ միասին մենք ստացանք թույլտվություն, որը շատ դժվար էր, եւ այս պայից սկսած այստեղ Շարմեն Շեխի շատ ու շատ հյուրանոցներում հայտնվելու է մեր հայկական դրոշը։ Այս պայն Սանրայս ցանցի հյուրանոցներից մեկում եմ, սա առաջինն է, հենց հիմա դրոշը կհայտնվի այստեղ։ Այո, առաջին դրոշը հայկական առաջին հյուրանոցում տեղ գտավ, հաջորդը կլինի օրեր հետո։